Այս պահին Հայաստանի Հանրապետության տոնական օրերից դուք չեք փչացրել միայն մեկ օր՝ մայիսի 28-ը, առաջին հանրապետության տոնը։ Էն էլ տեսնենք թուրքերի հետ ձեր բանակցություններով, ձեր առևտուր անելով, Հայաստան էստի համեցեք անելուց ոնց եք վարի տալու։ Իսկ ինչ որ մեկը կասկածում է, որ Էրդողանը մի օր ասի՝ հələ թարկեց Սարդարապատ Մարդարապատները, սա չի թարկելու։ Ալենին կուղարկի, նա նույն իր գլուխը ճոճելով կասի՝ պետք ա թարկել, թե չէ իրենք էլ էս կանեն, են կանեն։ Չէ, այնպես չի, որ մեկը Ալենի ասածով երբևէ մի բան կանի կամ չի անի։ Զրո ազդեցություն հանրության վրա, բայց դե վիդեոն կուղարկի Էրդողանի օգնականին, կասին շեֆին ասա, կասի, ըհը, արինք։ Ձեզ թվում է, որ երեկ Ալենը ելել թրքասիրության մաստեր կլաս էր տալիս։ Ում համար էր։ Ում էր ուղղված։ Լրագրողներին, քաղաքացուն։ Ոչ։ Դա անում էին Ալիևի խաթր, թե տեսեք ինչքան ձեռնտու ենք ձեզ։ Էլ ոնց ասենք, որ հասկանաք, ձերն ենք, էլի։ Մի խոսքով մի բան արեք, մեզ պես իշխանությունը ստեղ մնա, որովհետև ով էլ մեզանից հետո լինի, ճիշտ հակառակն ա լինելու։ Էլ չասենք, որ Քոչարյանը բա լինի։